Հպատական տեխնատրոյի բակում խախտումներ են տեղի ունեցել, կուտակումներ, արձանագրել եք այս ամենը։ Տեսեք, մենք անկախ դիտորդը 22 դիտորդների կազմով շրջում է Գյումրի եւ Փարաքյարի տեղամասերում, հիմնական ուժերը բնականաբար եւ գլխամասը Գյումրիում են։ Մենք ամփոփ տվյալներ, թե որտեղ ինչ ենք ֆիքսել, ես այս պահին չունեմ, մենք կունենանք ժամը 3-ին, դրությամբ մենք ժամը 3-ին ասուլիս եմ տալու եւ դրա ընթացքում կներկայացնեմ ամփոփ տվյալները քանակական առումով։ Ամեն դեպքում ես էլ եք այստեղ ձեր լրագրող գործընկերների ահազանգով եւ այո, մտահոգիչ պատկեր տեսնում ենք, որ կան կուտակումներ դրական տեղամասերի մուտքերից 50 մետր հեռավորության վրա մարդկանց շարունակական գտնվում եւ կուտակում հստական էր, բա այստեղ երևիճելի հարցեր չի, որ դա կա։ Դե սա ակնհայտ է, այստեղ հիմա ես արձանագրեմ կամ չարձանագրեմ, դա ակնհայտ է։ Մենք դրա հետ կապված դիմում ենք ոստիկանությանը, որպեսզի ոստիկանությունը պատշաճ կատարի իր գործողությունները, ոստիկանությունը պատշաճ կատարի իր գործողությունները եւ կուտակումների եւ մարդկանց շարունակական գտնվելու դեմն առնի, ոստիկանություն դրա համար ունի բավարար գործակազմ եւ կարողություններ, որովհետեւ ես նոր եմ եկել, ես էլ չեմ հասել, ես մի 5-7 րոպե առաջ տեղ եկա ձեր գործընկերոջ ահազանգով, ես չեմ էլ այն տեղամասի մոտ հասցրեցի ոստիկանի հետ շփվել, ստեղ նույնիսկ չեմ էլ հասցրել ոստիկանների հետ շփվել, որ շատ մոտ կախված է տեխնացուներից մեկի պլակատը։ Տեսեք, տեխնացուի պլակատը նախընտրական, ուրեմն քարոզչափ պաստառը կոնկրետ, սա ընտրական օրենսգրքի 21-րդ հոդվածի 2-րդ մասի խախտում է, բայց ոչ թե տեղամասային կենտրոնի հեռավորության, այլ առհասարակ բազմաբնակարան շենքի վրա փակցված լինելու ուժով, բազմաբնակարան շենքի վրա արգելվում է ուրեմն պաստառներ փակցնել բացառությամբ այն հատուկ տեղերը, որոնք որ համայնքը հատկացնում է, կամ բացառությամբ հատուկ են տեղեր, որտեղ բազմաբնակարան շենքի ենթադրենք այդ պատը որպես բիլբորդ է ծառայում, Վարդանանց հրապարակում այդպիսի տեղ կա, որտեղ որ բիլբորդ է, բիլբորդների կարգավորման տակ կանգնում 21 հոդվածի 6-րդ մասի եւ վիճակահանությամբ տեխնացուների միջև բաժանվում է։ Եթե տեխնացուների վիճակահանությամբ ընկել է, այս մեկը չէ, սա ակնհայտ, սա մենք ակնհայտ էլ տեսնում ենք, որ սա բիլբորդ չի, սա փակցրած է բազմաբնակարան շենքի վրա, այսինքն այստեղ ինչ որ երկար քննություն պետք չի իրականացնել, որպեսզի պարզ դառնա, որ սա խախտում է։ Ես պիտի ասեմ, որ մենք Գյումրիում երկարաժամկետ մեր դիտորդները վերջին շաբաթների ընթացքում նկատել են մոտ 50 նմանատիպ պաստառներ,